Բարի երեկո, սիրելի հետևորդներ, ձեզ հետ քաղաքագետ Արամ Ավետիսյանն է, իսկ ես Արթուրն եմ։ Նոյեմբերի 17-ին ժամը 22:45-ին Արամ, ինչ հետաքրքիր եւ բացահայտումներով լի հաղորդում ենք պատրաստել մեր սիրելի հետևորդների համար եւ կխնդրեմ ներկայացնես ով է մեր այսօրվա հյուրը։ Բարի երեկո, Արթուր եւ սիրելի հայրենակիցներ, նոյեմբերի 17-ին ժամը 22:45 դուք ձեր աչքերով կարող եք տեսնել եւ համոզվել, թե իրականում 30 տարի ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում եւ Ալիևի քութիկ Ռոբերտ Քոչարյանը եւ Ռոբերտ Քոչարյանի հարսը Սիրուշո կոչվածը ինչպես են մեր հյուրի տիկին Անահիտի աղջկա հետ կապված գաղտնալսումներ իրականացրել, ինչպես են հայտնի երգի բառերը քելե քելե այդ որ Եվրատեսիլում հանդես եկան, ինչպես են լսել տիկին Անահիտի եւ իր աղջկա խոսակցությունը եւ ուղղակի գողացել են այդ միտքը եւ առհասարակ թե ինչ քոչարյանական եւ ալիևյան այդ կլանի այդ թայֆի քաջագործությունների մասին մենք տեղեկացնենք եւ ահասարսուռ իրականություն կբացահայտնենք մեր սիրելի հայրենակիցների համար մեր հյուրի հետ միասին։ Շնորհակալություն Արամ, իսկ դուք սիրելի հետևորդներ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի նոյեմբերի 17-ին ժամը ուղիղ 22:45-ին բաց չթողնեք մեր բացահայտումներով լի եթերը։